20 տարի առաջ Գերմանիան պաշտոնապես վերամիացավ, վերջ դնելով ավելի քան 40-ամյա բաժանվածությանը արևելյան և արևմտյան Գերմանիաների միջև։ Չարլի կոչվող պահակակետը քաղաքի երկու մասերի անցակետներ, ուր ամերիկյան և խորհրդային տանկերը միմյանց արճակատեցին 1961 թվականին։ Այժմ այն զբոսաշրջիկների համար այցելության վայր է։ Գերմանացիները անցյալ շաբաթավերջին հանրահռչակ Բրանդելբերգյան դարպասի մոտ հանդիսավոր արարողություններով նշեցին վերամիավորման 20-ամյակը։ Ահա այստեղ էր, որ Միացյալ Նահանգների երբեմնի նախագահ Ռոնալդ Ռեգանը արտասանեց Գերմանիայի վերամիավորմանը հանգեցնող հայտնի բառերը. Պարոն Գորբաչով քանդիր այս պատը։ Այդ այցելությունից երկու տարի անց Բեռլինի պատը քանդվեց, ճանապարհ հարթելով Գերմանիայի վերամիավորմանը։ Արևելյան Գերմանիան իշխած կոմունիզմի տապալումից հետո այնտեղ ներթափանցեցին արևմտյան օրենքները, տնտեսությունը և կապիտալիզմը։ Այժմ արևելյան և արևմտյան Գերմանիաների միջև տարբերությունը մարդկանց վերաբերմունքի և նյութական կարողությունների միջև է, ասում է արևելյան Գերմանիայի այս բնակիչ Անգելա Գեհրինգը։ Խորհրդային տարիներին մահվան գոտի համարվող այս շրջանն այժմ վերածվել է արդիական առևտրական կենտրոնի։ Գերմանիան միլիարդավոր դոլարներ է ներդրել վերականգնելու համար ոչ միայն Բեռլին, այլև ամբողջ արևելյան Գերմանիան։ Սակայն պատմաբան Ջուլիան Շչուտերլիի համաձայն տնտեսական բարեկեցությունը բոլորին չի հասել։ Մի ուսումնասիրության համաձայն արևելագերմանացների 45%-ին այնպես է թվում, թե վերամիացումը իրենց չի նպաստել, սակայն դրանով հանդերձ նրանց կեսից ավելին այդպես չի մտածում և հուսահատված չէ, ասում է պատմաբանը։ Արևելյան Գերմանիայի բնակիչներն են կրել վերամիավորման հետ կապված դժվարությունների ամենամեծ բեռը։ Նրանք հարկադրված էին ամեն ինչ սկզբից սկսել և վերակազմակերպել իրենց կյանքը, որոնել հնարավորություններ, և նրանք դա արեցին աներևակայելի պատրաստակամությամբ։ Առ այսօր այս խիզախությունը իր արժանի ճանաչումը չի ստացել, ասել է Գերմանիայի նախագահ Քրիստիան Վալֆը։ Վերամիավորման տարեդարձի տոնակատարություններ են տեղի ունեցել նաև Գերմանիայի հյուսիսային Բրեմեն քաղաքում։ Թերևս ոչ ոք այնքան չի շեշտում երկու գերմանիաների վերամիավորման իրողությունը, որքան Գերմանիայի ներկա կանցլեր Անգելա Մերկելը, ով մեծացել է արևելյան Գերմանիայում։ Շատ գերմանացիներ ասում են, թե Գերմանիայի վերամիավորման փաստը ամենաշատը զգացվեց 4 տարի առաջ, երբ Գերմանիան հյուրընկալեց ֆուտբոլի համաշխարհային մրցությունը։ Չնայած տնտեսական և սոցիալական բաժանումների մասին վկայությունները դեռ առկա են, այդուհանդերձ շատ գերմանացիներ Գերմանիան ընկալում են որպես մեկ ամբողջական երկիր, որը վերապրել է խաղաղ հեղափոխության միջոցով և այժմ ղեկավար երկրի դեր է ստանձնել ամբողջ Եվրոպայում։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։